Հանձնախումբ այս երիտասարդներին արդեն լսել է մարտի 22-ին կայացավ դասական երաժշտության բնագավառում Հայաստանի նախագահի երիտասարդական մրցանակի երկրորդ փուլը։ Գործիքային կատարում անվանակարգում եզրափակիչ երկրորդ փուլ է անցել 4 հավակնորդ։ Այս տարի ավելի քիչ էին մասնակիցները։ Էսպես եւ առաջի փուլից 6 հոգուց սովորաբար կես անցնում են։ Մենք որոշեցինք, որ 4 հոգի թող անցնեն, որովհետև նրանց ելույթը բարձր մանկարդակի էր ավելի։ Նախագահի մրցանակի համար տարիքային սահմանափակում կա, մինչև 27 տարեկան։ Տարիքային սահմանափակումը հուշում է շատ են դիմող ուսանողները։ Դաշնակահար Էլեն Սահակյանը մագիստրատուրայի առաջին կուրսում է սովորում, պրոֆեսոր Սերգեյ Սարաջյանի դասարանում։ Թե այստեղ, թե դրսում տարբեր մրցույթների շատ է մասնակցել։ Ուրախ է, որ Հայաստանում ևս երիտասարդների համար այսպիսի նախաձեռնություն կա ճանաչվելու կամ դրսևորվելու։ Եզրափակիչ փուլում Էլենը կատարեց Ռոբերտ Շումանի և Գագի Քովունցի ստեղծագործություններից։ Առաջին անգամ եմ սովորում հայ կոմպոզիտորի սոնատ և անչափ հաճելի էր սովորել այս սոնատի դեպ հենց սոնատները պարտադիր են երկրորդ փուլում, կային տեղ Չաուշյան սոնատ, Հովունց սոնատ, Բաբաջանյան, և ես ինքս շատ հաճիքով սովորեցի Հովուն սոնատը, և ինձ շատ հարազատ դարձավ, ես անպայման կկատարեմ դա տարբեր բեմերում։ Գործիքային անվանակարգում երկու մրցանակ է հանձնվելու, այսինքն եզրափակիչ փուլից հետո երկու երաժիշտ է հաղթող ճանաչվելու։ Մրցումները կարիերայի հանդեպ մոտեցում ու վթան են։ Փորձառություն, ասում է ժյուրիի անդամ, դաշնակահար Գյուրջիև ազգային նվագարանների համույթի հիմնադիր և գեղարվեստական ղեկավար Լևոն Էսկենյանը։ Ամեն ինչն է հաշվի առնված, և թեմպրը, հնչողությունը, ոճի մոտեցումը, և այսպես է եղել առաջի փուլը, և երկրորդ փուլում նաև շատ հետաքրքիր ծրագրեր կան, մեծ գտավի ստեղծագործություններ, և հետաքրքիր է ընդհանուր մոտեցումը մեր երիտասարդների, շատ հետաքրքիր է, բոլորն էլ դաղանդավոր են։ Նախագահի մրցանակը հանձնվելու է 14-րդ անգամ, այն ստեղծվել է 2005 թվականին, մրցանակը հովանավորում է Պողոսյան հիմնադրամը, իսկ աշխատանքները համակարգում Հայաստան համահայկական հիմնադրամը։ Մրցանակակիրները ստանում են վկայական և դրամական պարգև։ Հանձնախմբի նախագահն ընդգծում է, այս մրցույթներից հետո համոզվել են, որ ճիշտ որոշումներ են ընդունել։ Փորձը և կյանքը ցույց տվեցին, որ շատ շատերը միջազգային բեմ են դուրս եկել հետո, և կամ լավագույն նվագախմբերում Եվրոպայի աշխատում են, կամ դասավանդում են, կամ երկուսը միասին, մենակատարներ շատ կան։ 2018 թվականի մրցանակակիրների անունները կհայտարարվեն և մրցանակները կհանձնվեն ամռանը։ Հերմինե Հակոբյան, Մեսրոպ Ավետիսյան, Ձայնագիր։